ինձ նման տեղեկություն չունեմ, որ ինչ-որ մեկը հայտնելա, որ մտադրություն չունի ներդրում անելու, այն բոլոր անձինք, որ հայտարարել են, գործընթացը գնում է, ներկայումս ծրագրեր են ուսումնասիրում եւ մոտ ժամանակներս արդեն հստակ ու կոնկրետ առաջարկներ կլինի։ Իսկ ոլորտները արդեն հստակեցված են կոնկրետ ոլորտներում։ Իմ առաջին ներդրումները իմ կարծիքով կլինի, ես դեռ չեմ ուզում առաջընկնեմ եւ պատասխանեմ, բայց էներգետիկայի վերականգնող էներգետիկայի մեջ։ Պարոն Կարեյան, այս տարվա ընթացքում վերջնականապես կա հստակեցված ինչքան ներդրում ասպասվում Հայաստանի տնտեսությունը։ Այն թվերը, որ հայտարել ենք, այդ թվերները մենք ակնկալում ենք, որ առնվազն այդքան ներդրումներ կլինեն։ Բավականաչափ ծրագրեր իրականացվել են, այլ որտե իրականացվել են, սկսվել են իրականացվել։ Եվ մոտ ժամանակներս նաև վիճակագրություններ արդեն կա հրապարակի, թե ինչքան օտելիկներ ներդրումներ եղել եւ ինչքան ներդրումներ։ Բան բարելավում է եղել ոլորտում, որ ներդրումները շատանան, կամ որ արդենացում եք շատացել են։ Չի լսեցի։ Ինչ որ փոփոխություններ եղել են ոլորտում, այնա շնորների պակաս եւ այլն, որովհետեւ ներդրումները շատանան։ Իհարկե, եթե փոփոխություններ չլինեին, այդքան ներդրումային ակտիվություն չէր լինի։ Ինչպես տեսնում եք, եթե դուք ուշադիր հետևել եք յուրաքանչյուր կառավարության իստում, մենք վերում ենք ներդրումային ծրագրեր եւ իրենք շատ բազմազան ոլորտներ են, գրեթե բոլոր ոլորտներում է կապտիվություն։ Բանկային կա հաշվարկ, այդ ներդրումները երբ կարող են արդեն ազդեցություն ունենալ տնտեսական աճի վրա, հետո հասարակության կենսամակարդակի բարձրացման վրա, հաշվարկներ կան կառավարությունում այդ առումով։ Սենց ասեմ, իրենց ազդեցությունը բնակչությունը կզգա, երբ որ աշխատատեղերը ստեղծվեն, արդեն իսկ աշխատատեղեր ստեղծում են, մենք բազմաթիվ անգամ հայտարարել ենք, որ որ խոշոր ներդրումային ծրագրեր են իրականացվում, քանի աշխատատեղեր են ստեղծվում։ Աշխատատեղեր երբ որ ստեղծվի, արդեն դա միանգամից բնակչությունը արդեն իրենք իրենց։ Պարոն Կարեյան, կասեք, այս պահի դրությամբ որքան, ինչքան, ինչ չափի ներդրումների մասին կարելի է խոսել։ Այսօրվանը ներկայացրած։ Մենք այսօր որ ներկայացրեցինք, մենք ներկայացրեցինք ներդրումային ծրագրեր։ Մոտ կարելի ասել արդեն 70 ներդրումային ծրագրեր այս վերջինի ժամանակահատվածում ենք, որ հայտարել ենք 52 ներդրումային ծրագրեր, եւս 25-ն էլ մենք ավելացրեցինք այս ժամանակահատվածում։ Իրենք բազմազան են բոլոր ոլորտներում եւ մենք որ հայտարել ենք 7000 աշխատատեղ, մենք ակնկալում ենք, որ այս ներդրումային ծրագրերի շրջանակներում մենք այս տարվա մեջ կստեղծենք ավելի քան 10000 աշխատատեղ։